zaman yüreği hantıran dük artasa. Luise enşi. Çorur taka vuraz. Kısaner kusun kısan yerekne kartunu. Kısaner kusun kısan yerekne kartunu. Parkes der astvats mer. Amen. Amen. Ինչու է մեզ թեմաները ուզում, որ լսենք, մտորենք, այս ուղությամբ մեր կյանքը փոխենք, քանի որ օր-օրի մեր տիրոջ գալը մոտենում է մեզ։ Ինչից գիտեմ, Հիսուսը առաջին անգամ եկավ, պիտի գա երկրորդ անգամ, յուրաքանչյուր մի օրը մեզ տանում է իրեն երկրորդ գալստյան մոտիկությանը։ Եվ մեր բոլոր ճիշտ ապրած բաների համար ինչ պիտի ասենք, ասենք Տեր, քո անպիտան ծառաներն էինք, ես էինք պարտական, ես արեցինք, բայց վայ մեզ եթե բաց թողումներ ունենանք, ճիշտ չի, պիտի կանգնենք ամենաարդար, ամենասքանչելի դատավորի առաջ, որը ամենայն անաչառությամբ մեզ պիտի դատի։ Եվ ինչ լավ կլինի, որ դատաստանին մենք բոլորս պարզ երես գտնվենք։ Ուրեմն այսօր մենք թագավորած գրքիցով սյա թագավորի կերպարը պիտի քննարկենք, տեսնենք մենք իրենից ոչ ավելի բարեպաշտ ենք, ոչ ավելի տիրոջ խոսքի մղումն ունենք, ծարավն ունենք, բայց մարդ ենք, հանկարծ ու հանկարծ եթե սխալվենք, կարող է շատ թանկ վճարենք այդ սխալի համար։ Կարդանք այսօր 4-րդ թագավորած 22 և 23 գլուխները։ Որ որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Հուդայի Հովսյա թագավորը։ Հովսյան 8 տարեկան էր, երբ թագավոր դարձավ, ու Երուսաղեմում 31 տարի թագավորեց։ Նրա մոր անունը Հեդիդա էր, Բասկաթացի Ադայայի դուստրը։ Նա տիրոջ աչքի առջև ճիշտ եղող նարեց ու իր հոր Դավթի ճանապարով քայլեց և աչ կամ ձախ չշեղվեց։ Եվ եղավ, որ Հովսյա թագավորի 18-րդ տարում թագավորը Մեսուղամի որդի Եսելյայի որդի Սափան դպրին տիրոջ տունը ուղարկեց ասելով. Գնա Քեղկյա քահանայպետի մոտ, որպեսզի նա տիրոջ տունը բերված արծաթը, որ դրան պահպանությունը ժողովրդից հավաքեցին, հաշվի, ու դա թող տիրոջ տան գործի վրա նշանակված գործավորների ձեռքը հանձնեն, որպեսզի տան քանդված տեղերը վերականգնելու համար տիրոջ տան մեջ աշխատող բանվորներին տրվի, հյուսներին, շինարարներին ու որնադիրներին, նաև փայտ ու տաշված քարեր թող գնեն տունը նորոգելու համար։ Սակայն նրանց ձեռքը տրված գումարի հաշիվը չէին պահանջում, քանի որ նրանք հավատարմությամբ էին վարվում։ Եվ Քեղկյա քահանապետը Սափան դպրին ասեց. Տիրոջ տան մեջ օրենքի մի գիրք եմ գտել։ Քեղկյան այդ գիրքը տվեց Սափանին ու նա կարդաց։ Սափան դպիրը եկավ թագավորի մոտ, պատասխան բերեց թագավորի համար ու ասաց. «Քո ծառաները տան մեջ գտնված գումարը դուրս են հանել ու տիրոջ տան գործին նշանակված վերակացուների ձեռքն են տվել»։ Եվ Սափան դպիրը թագավորին ցույց տվեց ասելով. Քեղկյա քահանան ինձ մի գիրք տվեց, և Սափանը այդ թագավորի առջև կարդաց։ Եվ եղավ, որ երբ թագավորը օրենքի գրքի խոսքերը լսեց, պատրեց իր հանդերձները։ Թագավորը Քեղկյա քահանային ու Սափանի որդի Ակիկամին ու Միքայի որդի Ակոբորին և Սափան դպիրին ու թագավորի ծառա Ասայային հրամայեց ասելով. Գնացեք, ինձ համար ու ժողովրդի համար ու ամբողջ Հուդայի համար այս գտնված գրքի խոսքերի մասին տիրոջը հարցրեք, քանի որ մեծ է տիրոջ վարկությունը, որ բորբոքվել է մեր երկրի վրա, որովհետև մեր
հայրերն այս գրքի խոսքերին չեն հնազանդվել ու մեզ համար գրվածի համաձայն չեն վարվել։ Ուստի Քևկիա քահանան, Աքիկամը, Ակոբորը, Սափանն ու Ասիայան Արասի որդի, Թեկուայի որդի, Սեղումի հանդերձապետի կնոջ Վոդատ Մարգարեուհու մոտ գնացին, նա Երուսաղեմում Մասենայում էր բնակվում ու նրա հետ խոսեցին։ Եվ նա ասաց նրանց. Իսրայելի Տեր Աստվածը այսպես է ասում. Այսպես ասացեք այն մարդուն, ով ձեզ ինձ մոտ է ուղարկել. Այսպես է ասում Տերը. Ես չարիք եմ բերելու այս տեղի ու նրա բնակիչների վրա, այսինքն Հուդայի թագավորի կարդացած գրքի բոլոր խոսքերը, որովհետև ինձ թողեցին և ուրիշ աստվածների առջև խունք ծխեցին, որպեսի իրենց ձեռքերի բոլոր գործերով ինձ բարկության մղեն, ուստի այս տեղի վրա իմ զարույթը պիտի բռնկվի ու չպիտի հանգի։ Բայց տիրոջը հարցում անելու համար ձեզ ուղարկող Հուդայի թագավորին այսպես եք ասելու. Իսրայելի Տեր Աստվածը քո լսած խոսքերի վերաբերալ այսպես է ասում. Քանի որ քո սիրտը փափուկ էր ու խոնարհվեցիր տիրոջ առջև, երբ լսեցիր, թե ես ինչ եմ ասել այս տեղի ու նրա բնակիչների դեմ, որ նրանք ավերմունք ու անեծք են դառնալու, և քո հանդերձները պատրեցիր ու իմ առջև լաց եղար, ես էլ լսեցի, ասում է Տերը։ Դրա համար ահա ես քեզ հայրերիդ հետ եմ ժողվելու ու խաղաղությամբ ամփոփվելու ես գերեզմանիդ մեջ։ Քո աչքերը չեն տեսնելու այն ամբողջ չարիքը, որ այս տեղի վրա եմ բերելու, ու նրանք պատասխանը թագավորին բերեցին։ Եվ թագավորը մարդիկ ուղարկեց, և Հուդայի ու Երուսաղեմի բոլոր ծերերին իր մոտ հավաքեցին։ Թագավորը տիրոջ տունը գնաց, և նրա հետ Հուդայի բոլոր մարդիկ ու Երուսաղեմի բոլոր բնակիչներն ու քահանաներն ու մարգարեները և ամբողջ ժողովուրդը, փոքրից մինչև մեծը, և նրանց ականջին կարդաց ուխտի այն գրքի բոլոր խոսքերը, որ տիրոջ տանն էր գտնվել։ Եվ թագավորը սյան մոտ կանգնեց ու տիրոջ առջև ուխտեց, որ տիրոջը կհետևի և նրա պատվիրաններն ու վկայությունները ու կանոնները ամբողջ սրտով ու ամբողջ հոգով կպահի, կկատարի այն գրքում գրված ուխտի խոսքերը, ամբողջ ժողովուրդը ուխտ արեց։ Ու թագավորը Քևկիա քահանապետին ու երկրորդ կարգի քահանաներին և դռան պահապաններին հրամայեց, որ բահաղի ու աստարովթի ու երկնքի բոլոր զորությունների համար շինված բոլոր անոթները տիրոջ տաճարից դուրս հանեն։ Դրանք Երուսաղեմից դուրս Կեդրոնի դաշտավայրում վառեց ու նրանց մոխիրը Բեթել տարավ։ Դադարեցրեց նաև այն քրմերին, որոնց Հուդայի թագավորները նշանակել էին խունք ծխելու Հուդայի քաղաքների ու Երուսաղեմի շրջակայքի բարձր տեղերում, ինչպես նաև Բահաղին ու Արեգակին ու Լուսնին ու աստանդանշաններին ու երկնքի բոլոր զորություններին խնկարկողներին։ Աստարովթի կուրքն էլ տիրոջ տնից հանելով Երուսաղեմից դուրս Կեդրոն հեղեղատը բերեց ու այն Կեդրոն հեղեղատում այրեց, փշրեց ու փշուրին ժողովրդի որդիների գերեզմանների վրա ցանեց։ Տիրոջ տան մոտ գտնվող արվամոլների տները քանդեց, որտեղ կանայք աստարովթի համար վարակույրներ էին հյուսում, և բոլոր քահանաներին Հուդայի քաղաքներից դուրս բերեց ու Գաբայից մինչև Բերսաբե քանդեց այն բարձր տեղերը, որոնց մեջ քահանաները խունք էին ծխում, և քանդեց դարպասների բարձր տեղերը, որ քաղաքի իշխանի Հեսուի դարպասի մուտքի մոտ էին քաղաքի դարպասի ձախ կողմում։
Համենայն դեպս բարձր տեղերի քահանաները Երուսաղեմում գտնվող տիրոջ զոհասեղանը չէին բարձրացնում, այլ բաղարջ հացն ուտում էին իրենց եղբայրների մեջ։ Պղծեց նաև տոփետը, որ Եդովմի որդու ձորում էր, որպեսի ոչ ոք իր տղայի կամ աղջկան մողոքին որպես զոհ կրակով չանցկացնի։ Եվ նա տիրոջ տան մուտքից, որ Նաթան Մելեք ներքինու մոտ էր Փարուիմում, հեռացրեց այն ձիերը, որոնց Հուդայի թագավորները արեգակին էին նվիրել, և կրակով այրեց արեգակի մարդակարգերը։ Ակազի վերնատան տներին վրա Հուդայի թագավորների կառուցած զոհասեղաններն ու տիրոջ տան երկու գավիթներում Մանասեի կառուցած զոհասեղանները թագավորը քանդեց, ջարդեց և դրանց փոշին կենտրոն հեղեղատը թափեց։ Ապականության լեռան աջ կողմում Երուսաղեմի դիմաց եղող բարձր տեղերը, որ Իսրայելի Սողոմոն թագավորն էր կառուցել աստարովթի սիդոնացիների գարշության համար ու մովաբացիների գարշության Քամովսի համար ու Ամոնի որդիների գարշության Մեղքողի համար թագավորն ավերեց, և արձանները ջարդու փշուր արեց ու կուրքերի անտառակները կտրտեց ու դրանց տեղը մարդկային ոսկորներ լցրեց։ Ավելին, Բեթելում գտնվող զոհասեղանը և բարձր տեղը, որոնք Իսրայելի մեղանչել տվող Նաբատի որդի Հովբովամներ կառուցել, և զոհասեղանը և բարձր տեղը խորտակեց, բարձր տեղն այրեց, փշրացրեց, իսկ կուրքերի անտառակն այրեց, և երբ Հովսյան շրջվեց, այնտեղ լեռան վրա դամբարանը տեսավ, մարդ ուղարկեց, գերեզմանների մեջի ոսկորները վերցրեց ու զոհասեղանների վրա այրելով պղծեց այն տիրոջ խոսքի համաձայն, որ այս բաներն ասող Աստծո մարդը հայտարարել էր։ Ապա նա ասաց. «Ինչ է այս կոթողը, որ ես տեսնում եմ»։ Եվ քաղաքի մարդիկ նրան ասացին. «Դա Աստծո մարդու գերեզմանն է, որ Հուդայից եկավ ու Բեթելի զոհասեղանի մասին հայտարարեց քո այս արածները»։ Թագավորն ասաց. «Այն թողեք, նրա ոսկորները թող ոչ ոք չշարժի, ուստի նրա ոսկորները Սամարայից եկող Մարգարեի ոսկորների հետ թողեցին»։ Սամարայի քաղաքների մեջ եղող բոլոր բարձր տեղերի մեհյաններն էլ, որոնք Իսրայելի թագավորն էին կառուցել տիրոջը բարկացնելու համար, Հովսյան վերցրեց, ամեն ինչ այրեց այնպես, ինչպես Բեթելում էր արել։ Այնտեղ գտնվող բարձր տեղերի բոլոր քրմերին սեղանների վրա մորթեց, նրանց վրա մարդկային ոսկորներ այրեց ու վերադարձրեց Երուսաղեմ։ Եվ թագավորն ամբողջ ժողովրդին հրամայեց. «Ձեր Տեր Աստծո զատիկը կատարեցեք, ինչպես այս ուխտի գրքում է գրված. Հիրավի Իսրայելը կառավարող դատավորների օրերից սկսած ոչ Իսրայելի թագավորների բոլոր օրերում, ոչ էլ Հուդայի թագավորների այդպիսի զատիկ չէր պահվել, ինչպես Հովսյա թագավորի 18-րդ տարում, երբ տիրոջ զատիկը կատարվեց Երուսաղեմում»։ Հովսյան մեռելահարցուկներին, վհուկներին, արձաններն ու կուրքերը, Հուդայի երկրում ու Երուսաղեմում նկատված բոլոր գարշությունները վերցրեց, որպեսի Քևկիայի քահանայի տիրոջը տանը գտած գրքում գրված օրենքի խոսքերը գործադրի։ Եվ նրանից առաջ նրա նման մի ուրիշ թագավոր չէր եղել, որ իր ամբողջ սրտով ու ամբողջ հոգով ու ամբողջ զորությամբ տիրոջը դառնա Մովսեսի բոլոր օրենքի համաձայն, ոչ էլ նրանից հետո նրա նմանը եղավ։ Համենայն դեպս Տերը ետ չկանգնեց իր մեծ զայրույթից
սաստկություններից, որով իր բարկությունը բռնկվել էր Հուդայի դեմ այն բոլոր զայրացուցիչ գործերի համար, որոնցով Մանասեն նրան վրդովեցրել էր։ Եվ Տերը ասաց. Հուդային էլ եմ հեռացնելու իմ աչքի առջևից, ինչպես որ Իսրայելին հեռացրի, ու մերժելու եմ այս քաղաքը, իմ ընտրած Երուսաղեմը ու այս տունը, որի մասին ասել է, թե իմ անունը այնտեղ է լինելու։ Արդ Հովսյայի մնացած առարկներն ու նրա բոլոր գործերը, միթե Հուդայի թագավորների ժամանակագրության մեջ գրի չեն առնված, նրա օրերի Եգիպտոսի թագավորը Փարավոն Նեքավովը Ասորեստանի թագավորի վրա հարձակվեց Եփրատ գետի մոտ։ Հովսյա թագավորը նրա դեմ դուրս եկավ, ու երբ Նեքավովը տեսավ նրան, սպանեց նրան Մակեդովում։ Նրա ծառաները նրա մարմինը Մակեդովից վերցրին ու նրան իր գերեզմանում թաղեցին։ Երկրի ժողովուրդը Հովսյայի որդի Հովակազին վերցրեց, օծեց և նրան իր հոր փոխարեն թագավոր դրեցին։ Այս պատմությունը հիշում եք, ով այս վերջերում կարդացել Հովսյա թագավորի պատմությունը։ Շատ կարևոր է, որ մենք հին ու նոր կտակարանները շատ հաճախակի, շատ մտածված, մեր ոչ թե հոգնած, թմրած են, որ էլ ոչ գործ անելու հարակյատ ունենք, ոչ մի բան անելու սուրբ գիրկը վերցնենք ձեռներս, որ չիմանանք, թե ինչ ենք կարդում, հապա շատ զգոն, շատ արթուն կարդանք, ինչու՞, որովհետև այսօր էլ մեզ համար է կարևոր, թե ինչ կա այս գրքում գրված։ Տեսեք, հիմա պիտի ասեք, բավականին դաժան պատմություններ կարդացինք, սրանք եղած փաստերն ենք մենք կարդում։ Մենք էստեղ ոչ բան ավելացրեցինք, ոչ էլ որևէ բան պակասեցրեցինք, հապա ինչ գրված էր դա կարդացինք։ Ուրեմն ինչ տխուր պատմություն կարդացինք։ Կարդացինք տաճարի մասին, կարդացինք Երուսաղեմի մասին, Հուդայի թագավորության մասին, Իսրայելի թագավորության մասին, օրենքի գրքի մասին, քահանայապետության մասին, ու մենք տեսանք տիրոջ խոսքի մեջ ինչ որ գրված էր, կարծես ժողովուրդը ամեն ջանք ու եռան դրած, թագավորն իր հերթին իր իշխանությունը բանեցնելով, մնացածն էլ իրենց հերթին իրենց կարողության չափով ամեն բան արել էին Աստծոն հակառակվելու համար։ Ինչու՞։ Շատ հաճախ քրիստոնյաներով, որ մեղք են գործում, ասում ենք, բա այտենց էլ կլներ էլի, մեղքի բնությունը կա մեր մեջ։ Ինչ ժամոթ է։ Ինչի, իրական կա, փաստա, այո, շատ ամոթալի փաստա, բայց մեկ ուրիշ հանգամանք էլ կա, այդ ինչու մեր մեջ մեղքի բնությունը կա, Քրիստոսի բնությունը չկա, Քրիստոսի շնորի ճոխությունը չկա, որ ոչ թե մենք մեղքին պարտվենք, հապա կարողանանք մեղքին հաղթենք։ Ու օրենքի գրքում ինչ որ գրված էր, ճիշտ դրա հակառակները արվել էին, ոչ մի տեղից մարդիկ չէին վախեցել, տաճարի խորքերից սկսած, մինչև իրենց բակով, դռնով, սարով, քարով կուրքեր էին տեղադրել և կրապաշտություն էին անում։ Հարց, եթե չկա Աստված, ինչ եք պաշտում։ Եթե կա Աստված ու ձեր մեջ էլ պաշտամունքի ցանկություն, բա ինչու իրական Աստված պաշտությունը թողել, ուրիշ հնարովի Աստված պաշտություններով եք զբաղված։ Լավ հարց է, մեզ վերաբերվող հարց է, անշուշտ մեզ էլ վերաբերվող հարց է, որովհետև եթե մենք ասում ենք, էղ ավելի մեղքի բնությունը ունեինք, մոռանալով շնորի բնությունը,
շատ կարևոր են, որ մենք անդրադարձներ անենք այս պատմություններին ու իմանանք, որ արդար Աստվածն ունի արդար ցասում, արդար բարկություն, որիցս ոչ մեկս չենք կարող խուսափել, միակ ճանապարհը Հովսեայի նման խոնարվելը, տիրոջ խոսքին հնազանդվելը ու նրա ճամփեքով քայլելը կլինի։ Ճիշտ է, թե չէ։ Եվ միայն դա է, որ մեզ կօգնի ու կվերականգնի։ Տեսեք, Հովսեան 8 տարեկան էր, որ թագավոր դարձավ։ 18 տարի անցնելուց հետո ինքը եղավ 26 տարեկան, չէ՞։ 26 տարեկան այս երիտասարդի մեջ հոգս կա, Աստծո տաճարը, Աստծոն վերաբերող տաճարի շինությունները ավերված տեղեր ունեն, նորոգվեն։ Սա էլ խոսքս հենց երիտասարդներին եմ ուղղում։ Դուք ձեր կյանքում մտահոգություն ունեք, որ Աստծոն վերաբերվող շենք լինի, շինություն լինի, գործ լինի, դուք մտահոգված եք նորոգելով, շինելով, վերականգնելով։ Սա շատ կարևոր բան է, ասում է Երանի ձեզ երիտասարդներ, որովհետև ուժեղ եք։ Ես մտածում էի, թե լավ բան է գրված, բայց մեծ ժամանակ էլ էլի, ինչ կա, որ ինչ ուժ ունես կբանեցնես։ Հավատացեք, ես իմ կյանքի փորձառությունն եմ ասում, մեծանում ես, ուժերդ շատ պակասում են, այնպես որ խնայի քո երիտասարդ ուժը, այս ու այն կողմ մի բանեցրու, Աստծո գործի մեջ, Աստծո ուզածի համար բանեցրու, ու մենակ օշնանք պիտի ստանաս։ Ձեզ մի ուրիշ բան էլ ասեմ, տեսեք, Օֆսիայի համար Աստված ասում է, իմ զայրույթը հետ չեմ պահելու, ոնց Իսրայելին եմ գերության քշել, այնպես էլ Հուդային եմ քշելու, բայց ողորմություն երկարեց, քո աչքերը ասեց, այդ բաները չեն տեսնելու, դու ննջելու ես, միանաս քո հայրերին, որից հետո ես գալու։ Այսինքն, եթե Հովսեան 18 տարի թագավորեց ու այս պատգամը Աստծուց ստացավ, քանի տարի ինքը թագավորեց, կարդացինք, հիշում եք, հմ, չեմ լսում, 31 տարի թագավորեց, ճիշտ է, 31-ից անենք 18, ինչ ա մնում տակը, 13 տարի, չէ, այսինքն այդ ավերմունքը Հուդայի վրա է կողավերմունքը, Աստված էս մի մարդու խաթեր 13 տարի հետ տարավ, պատկերացնում եք, 13 տարի մեկ հանկարծես մեկը գտնվեր, հա, տեսեք, անգամ ծիծաղում ենք, որովհետև իրական ծիծաղելի է, ամբողջ մի ժողովրդի միջից մի հոգի, բայց էլի մի հոգին, քանի տարի ինչ-որ բաներ ա խնայում, և միշտ էս պատմությունը, որ կարդում եմ, հիշում եմ մեր լուսահոգի Եղիսաբեթ քրոջը, որ Աստված իրեն հայտնում է, որ մեծ կոտորած ա լինելու հայերի մեջ, ինքը աղոթք ա անում, որ ինչ կլինի, խնայի էլի, չէ ասում ա, պիտի որ լինի, ասում ա, գոնե իմ հոգին առ իմ աչքերը չտեսնի այս ժողովրդի, այդ սոսկալի կոտորածը, և մինչև կոտորածը ի Քրիստոս ննջելով երկինք ա գնում։ Այսօր ինչու եմ սա ասում, մեզ թվում ա մեր ժամանակները չենք ա այդ կոտորածներն ու ավերմունքները։ Նայեք Իսրայելը, տեսեք, մենք խոսում ենք Իսրայելից, հետո ասում ենք Իսրայելի թագավորություն, Հուդայի թագավորություն, երբ եղավ էս պատմությունը, Սողոմոն թագավորի ժամանակ եղավ, ճիշտ է, որ մարգարեն եկավ, Հերոբովամի վերարկուն վերցրեց, 12 կտոր արեց, 2-ը թողեց Հուդային, 10-ը տվեց իրեն, որովհետև Աստված բարկացել էր ու Իսրայելը 2-ի բաժանեց։ Սողոմոնը խաղաղության մեջ ննջել գնալով Ռոբովամի իր որդու թագավորության ժամանակ, արդեն իր ոչ ճիշտ զրուցից Իսրայելը բաժանվեց։ Նայեք,
Իսրայելի տարբեր ցեղերից մարդիկ եկան Ռոբովան թագավորի մոտ, որ հայրդ մեր հարկերը շատ էր սաստկացրել, չենք դիմանում։ Արի կլինի, դու մեր հարկերը մի քիչ նվազեցրու, մենք հնու հնազանդ քեզ ծառայենք։ Ռոբովամը կարծես թե իմաստուն քայլի գնաց։ Գնաց ծերերին, ասեց, գիտեք, ժողովրդի պահանջը լսեցիք, ժողովրդից 3 օր եմ ուզե, գնամ, ինչ պատասխան տամ։ Ասեցին, լսի ժողովրդին։ Դու ժողովրդին ընդառաջ գնա, որ ժողովուրդն էլ քեզ գնա, եւ ժողովուրդ եւ թագավոր միաբան ապրեք։ Հարկերը նվազեցրու, լավ եղի ժողովրդի հետ, ինքն էլ քեզ լավ կծառայի, մեկա դու շահով դուրս կգաս։ Ռոբովամը այս ծերերին թողեց, այսինքն իմաստուն մարդկանց, չիմանակ զարամյալ ծերեր էին մենակ այդտեղ հավաքվե։ Այս իմաստուն մարդկանց թողեց, գնաց իր տարեկիցներին, որ իր հետ ծնվե մեծացել էին, ասեց, ժողովրդին պատասխան պիտի տամ, դուք ինձ ինչ եք ասում, ինչ պատասխան տամ, որ լավ լինի։ Հլը տեսեք այս ջահելների ասածը, մեկը մեկից վերան, ասում է, գնա, ժողովրդին ասա, իմ ճկուտը հորս մեշկից հաստա։ Հերս թե ձեզ մտրակներով ա խրատ է, ես ձեզ կարիշներով եմ ծեծել, հարկերդ էլ սաստկացնելու եմ։ Հետաքրքիր էր Ռոբովամի վիճակը, ինչու եմ սա ասում, միշտ հիշեք, վերջին կայացնելիք վճիրը յուրաքանչյուրիս ա պատկանում, յուրաքանչյուրս ինչ վճիր կայացնում ենք, դա պիտի պատասխան տանք Աստծո։ Սա գնաց, ոչ տարա, ոչ բերեց, այս ծերերի տված խորհուրդը չլսելով, երիտասարդների ասածը բառացի կրկնեց ժողովրդին։ Ժողովուրդն էլ թողեցին ու ասեցին, քո թագավորությունը չենք ճանաչում։ Ընդամենը իրեն թագավորության հավատարիմ մնաց Հուդայի ցեղը, նահապետական ցեղերից, ու Բենյամինի ցեղը, մնացած 10 ցեղերը գնացին Հերոբովամի ենթակայության տակ մտա։ Այս բաժանում է եղավ։ Այդ 10 ցեղերը, որ բաժանվեցին, կոչվեցին Իսրայելի թագավորություն, այս 2 ցեղերը, որ մնացին, կոչվեցին Հուդայի թագավորություն։ Հիմա Հովսյան այս 2 ցեղերի, Հուդայի թագավորության թագավորությունն է։ Եվ գրքում ինչ են կարդում, ասում է, ո՞նց Իսրայելին չխնայեցի, արեցի, ձեզ էլ եմ անելու։ Ինչ էր եղե, այս երբ Հովսյան թագավոր նստեց, արդեն Իսրայելի հետ ինչ էր կատարվե, Իսրայելը գերության էր քշվե։ Գերի էր գնացե մինչև ասորեստա։ Եվ ընենց մի սոսկալի գերության, թագավորը գիտեք ինչ էր արել, այդ ասորեստանի անունը մոռացա, Նաբուկոդոնոսոր թագավորը, ուրեմն վերցրել էր իշխանական դասերից, արեստավորներից, մի բան իմացողների դասակարգերին, տարել էր ողջ ու առողջ ասորեստան, որ իր երկիրը զարգացնեին, այս տեղի անճար ժողովրդին կեղեքելով ամենադաժան ձևով թողել էր իրանց հողի վրա սոված ու ծարավ։ Այն տեսակ մի վիճակում էր թողել, որ ժողովուրդն ասում էին, էլ մեր հողի վրա բան չի բուսնելու, ավերել էր հողով, ջրով։ Եվ հիմա էլ ասում է, ոնց Իսրայելին եմ արել, Հուդային էլ եմ անելու։ Չէ՞ որ մենք ասում ենք, Աստված բարի է, Աստված սիրող է, ներող է։ Այս արարքը սիրող, ներող, բարի մարդու արարքին համապատասխանում է։ Այո, ամենաներողամիտն է, ամենամեծ ցասումով պատժում, ամենասիրողն է, չարիքը ամենավատ ձևով ատում, ամենաարդարն է, ամենախստագույն ձևով պատժում։ Ինչու եմ այսօր ասում ձեզ կամ ինձ, հիմա գիտեք ձեզ ինչ կան վերաբերվում է, քանի որ մենակ լսող եք,
ինձ կրկնակին ա վերաբերվում, համ լսող եմ, համ էլ խոսող։ Ճիշտ բաներ ենք անում, որ սրանց անդրադառնում ենք, շատ ճիշտ ենք անում, որովհետև մենք եթե չանդրադառնանք էլ, ոչ Աստծո արդարությունն ենք փոխելու, հա՞, ոչ սերն ենք փոխելու, ոչ ներողամտությունը, ոչ արդար ցասումը, հա՞։ Հետո դուք պատկերացնում եք, օրինակ, դուք ամենաշատը ում վրա եք զայրանում, ում որ շատ եք սիրում ու շատ ձեզ հակառակվում ա, չէ՞։ Իդ ոնց ա մարդ արարած, ընդամենը հող է արարած, ու եթե տիեզերքի համեմատ գանք, ամենքս մի փոշու հատիկ հազիվ լինենք։ Դու իդ բաները ունես արդարցասումները, ոնց ա հենց Աստծոնա վերաբերում մտածում ես իրավունք չունի սենց արդարցասումների։ Ունի, ականջների սողան ենք, ականջների սողան ենք, որովհետև եթե մինչև շնորը Մովսեսի օրենքը անարգողը չարաչար պատժվում էր, հապա Աստծո որդու արյունը ոտատակ առնողը ոնց պիտի պատժվի։ Հեչաշվի առել ենք, էլ Աստված ինչ պիտի աներ, որ մարդ արարածը կանգ առներ ու ասեր չարիքից հետ կանգնեմ։ Կա մի բան, որ ասենք, այ սենց աներ լավ կլներ, Աստված իր անելիքի վերջնագծով արե ամեն բան։ Եվ չէ որ այդ շնորը մենակ քեզ մեղքերի քավություն ու թողություն չի բերե, Խաչի վրա մեր հավիտենական թշնամին պարտվեց, Խաչի վրա մարդ արարածը սատանայի ամենայն ներգործություններից ազատագրվեց, Խաչի վրա մարդը զորություն ստացավ, որ ամեն մեղքին կարողանա հաղթի։ Համաձայն եք։ Հիշեք Հիսուսի առաջի հանդիպումը աշակերտների հետ, թե երկնքում, թե երկրի վրա, ամեն իշխանություն ինձ է տրված, ամեն զորություն ունեմ, ես էլ ձեզ եմ տալիս, ինչ արեք, գնացեք աշխարին, ավետարանը քարոզեք, աշակերտ դարձրեք, մկրտեք ամենասուրբ երրորդության անունով, սովորեցրեք բոլոր այն բաները, որ ես ձեզ սովորեցրի, որպիսի պահեն ու կատարեն։ Երբեմն մենք սուրբ գրքի խոսքերը կիսատ պրատ ենք կրկնում, եւ այն ժամանակ էլ, տեսեք, Հովսիայի ժամանակ, քահանակա, տաճարկա, գիրքնա գտնվել, կարդում են, բայց մի մեծ բայց, չեմ պահել գրքի խոսքերը, չարաչար պատժվեցին։ Մենք էլ եթե չպահենք այս գրքի խոսքերը, չարաչար պիտի պատժվենք, առավել պիտի պատժվենք, քան թե այդ ժամանակի մարդիկ։ Տեսեք Հիսուսը դատաստանի ժամանակ, որ ասում ա, Սոդոմ Գոմորը ավելի անպարտ պիտի գտնվի այդ ժամանակվա մեղավորների հանդեպ, հա՞, շատ համեմատականներ ա բերում, ինչու՞, որովհետև շնորը ավելի մեծ բան ա քան օրենքը։ Ինչով պիտի արդարանաս, եթե հիմա առանց մտահոգվելու, ինչ մտքիցդ անցնում ա անում ես։ Սուրբ գրքում կա, որ մարդու մտքից ինչ անցնում ա անում ա, բայց զգուշացում էլ կա, ասմայի ինչ մտքիցդ կանցնի արա, բայց հիշի, դատաստան կա, հիշենք, որ դատաստան կա։ Եվ այս Հովսիայի օրինակը քննարկենք ու տեսնենք, գոնե մենք այս մարդու չափ ազնիվ արարքներ ենք անում։ Տեսեք, ինքը այս գիրքը, երբ որ ծանոթացավ, կարդացին, ուզում ա լսի, Աստված այս իսրայելի այս կան հակառակություններին, Իսրայել ասած Աստծո ժողովրդի հուդանել մեջը, ի՞նչ ա պատասխանելու։ Մարգարեից հարցում ա անում, Աստծո հետ ա զրուցում։ Եվ մի բան, այսօր շատ սրտիցավով լսում եմ, որ շատ անգամ հավատացյալները ասում են, աղոտ քարեցի, բայց չգիտեմ Տերն ինչ ա ասելու, դեռ չի ասել, չի խոսել։
Ձեր մեջ կան մարդիկ, որ Աստծուն աղոթել են եւ դեռ պատասխանը չեն ստացել, թող ձեր բարձրացնեն։ Երկրորդ քայլերդ ինչա։ Դավիթի նման մտահոգ եք, որ ասեք՝ լուր մի մնա, ով իմ Աստված։ Ասում ենք, բա Աստված ինչ է ասում։ Չէ, որ չի ասում, ա, ես լուր եմ։ Հա՞։ Եթե մենք ազնիվ ասում ենք լուր մի մնա, ինքը խոսում ա մեզ հետ։ Շատ անգամ մենք իր պատասխանների հետ չենք համաձայնվում, որովհետև մեր սրտին դուրեկան չի, այդ չենք ուզում լսենք։ Բայց ինչ անի Աստված, որ այդ պատասխանները մեր արարքների համապատասխանա եկել մեզ, ճիշտ ա թե չէ։ Ուրեմն, ով որ իր աղոթքի պատասխանը չի լսում, թող հանգիստ չնստի, թող անհանգստանա ու Աստծուն հարստա, ինչու չես պատասխանում, խոսիր ինձ հետ։ Երբ խոսի, ինչ կան էլ դառն ու դաժան կլնի, ընդունի։ Քանի կյանք ունես, ապաշխարելու ժամանակ ունես, ապաշխարի, որովհետև մի օր Աստծո հետ դեմ առ դեմ դատաստանի ենք կանգնելու։ Այնտեղ ասես բան չկա։ Ես հիշում եմ, տարիներ առաջ մի երազ տեսա, իբր դատաստանն ա, գնում ենք, դատաստան պիտի լինի։ Մարդ եմ, չէ՞, երազի մեջ էլ ենք մարդով։ Ասում այ մարդ, իսկ անս հավաքվենք, ո՞նց ենք տեղավորվելու, էդ ի՞նչ միածին ենք յանի հավաքվում, այդքան մեծ տեղ չի էլի, բա ո՞նց կլնի Աստված բոլորիս տեսնի, ինչի եմ սա պատմում։ Այսպես բռի մեջ ոնց որ լիներ, ու այդ միթիկա տեղերում միլիոնավոր մարդիկ էին տեղավորված, այնքան հետաքրքիր, պարզ, հստակ տեղավորված էինք, որ ես իմ երազի հարցումից չվարեցի, որ ի՞նչ հետաքրքիր, ալնայի ոնց ենք տեղավորվում։ Իրար թիկունքի պահվել չկա։ Ես քեզնից կթաքնվեմ, դու ինձնից կթաքնվես, էդ էլ չկա։ Եվ մյուսը, մեր հավիտենական վճիռը կայանալու է մեր արարքների հիման վրա։ Հիմա կասեք, բա շնորա։ Այո, շնորա։ Բայց որտեղ ա գրած, որ շնորի մեջ մարդկային գործերը անպատիժ պիտի մնան։ Չխոստովանվողը պիտի ներվի, դարձի չեկող չապաշխարողը պիտի բժշկվի։ Ավետարան ու մտես բան գտել եք, շատ կա գրված, վայ ձեզ, եթե դարձի չգաք, վայ ձեզ, եթե չապաշխարեք։ Ճիշտ ա թե չէ։ Պիտի ապաշխարենք, որ բժշկվենք, պիտի դարձի գանք, Աստծո պատվիրանը կատարենք, որ կարողանանք իր շնորի տնտեսության մեջ տեղավորվենք։ Նայեք Հիսուսը իր աջ ու ձախ կողմը կանգնեցնելուց ի՞նչ ասեց, ասեց եկեք տեսնեմ ով ա շնորին շատ վստահ է, թե ասեց եկեք ծարավածներին ջուր տվողներ, սովածներին կերակրողներ, դուրսը մնացողներին ներս առնողներ, բանտում գտնվողներին այցի գնացողներ, ովքեր արել են եկեք աջ կողմս, ովքեր էլ չեն արել եկեք ձախ կողմս։ Եվ տեսենք, Տեր, քեզ որտեղ տեսանք, որ չարեցինք։ Ձեր կողքի ընկերոջը չարեցիք, առաջի պատվիրանը, սիրի քո Տեր Աստծուն քո ամբողջ հոգով, սրտով, մտքով, ամբողջ էությամբ, և քո ընկերոջը քո անձի պես։ Եթե քո անձի պես քո ընկերոջը չես սիրե, լավ իմանաս, Աստծո սիրո մեջ արդեն պակաս ու պակաս ես։ Ճիշտ ա թե չէ։ Հիմա կասես, ախար դու համեն ես ասում, համեն, ասում ես լավ արարքը տանելի չի, ես չի, են չի, ընկերս լավ արարքներ չի արել, շատ լավ ես ասում, էդ դու ամեն ինչը լավ ես արել, հա՞։ Թվում ա սրանք ենքան պարզ հարցադրումներ են, ամոթ չի քարոզա տեղս ես բաներից խոսենք,
Չէ, հեճամոտ չի, որովհետև մենք առօրյայում սա ենք անում։ Ճիշտ է թե չէ։ Ինչը առօրյայում անում ենք, դա է մեր կյանքը։ Ես Հիսուսին կարող եմ ասել, իմ առօրյան մի տես, ինչ որ կյանքի մի ձև հորինի, ես այդպես կգամ քո մոտ։ Ոնց կամ Հիսուսն ինձ այդպես ընդունելու, քեզ էլ այդպես ընդունելու։ Եվ ասում եմ, այս հին ու նոր կոչվող Մատյանը մեր առջև է դրել ու ժամանակ է տվել, որ ոչ թե մենք այստեղի գիտությունը ունենանք ու հպարտանանք, հապա որպիսի այստեղի գիտությունը ունենանք եւ մեր կյանքը համապատասխան ձևով ուղղորդենք Աստծո խոսքի հետ։ Ճիշտ է թե չէ։ Եվ օգուտով դուրս կգանք թե չէ։ Մի քանի օր առաջ զրուցեր, մեկը ասում է, որ ուրեմն երկու խոտաբույսեր են, սրանք աշխարհի ինչ-որ մի հատվածում, կարող է սխալ ասեմ, տեղը լավ չի հիշեմ, բուսնում են կող կողքի, մեկը արտակարգ թունավոր է, որ կարող է միամիտ էլ ձեռդ կպնի ու մեռնես, չիմանալով, որ թույնի հետ գործ ունես, մյուսն էլ հենց այդ թույնի հակաթույնն է, եթե հանկարծ միամիտ էլ կպնես նրան, մտածված էսի փոք էս ուտես, պիտի բժշկվես։ Զարմանալի է, չէ՞։ Մեր կյանքում էլ է այտենց։ Եվ տեսեք, մենք ինչքան մտածում ենք զգուշանանք էս թունավոր բաներից։ Բա ամենաթունավորը մեղքն է։ Ինչքան անզգուշ ենք մեղքի հանդեպ։ Դեռ անզգուշն էլ մի կողմ դնենք, ինչքան երբեմն այդ մեղքը գուրգուրում, փայփայում, մենակ էլ է չենք անում, երբեմն էլ ընկերներ ենք ճարում, որ լավ անենք։ Շատ զգուշ լինենք, շատ զգուշ լինենք։ Տեսեք Հովսյան ինչ արեց, Հովսյային չի համեմատում իր հայրերի հետ Սուրբ Գիրքը, Հովսյային համեմատում է Դավիթ Մարգարեի հետ։ Ասում է, նա իր կյանքով Դավթի նման տիրոջ ճամփեքով գնաց, զատիկ տոնել տվեց ժողովրդին, որ ոչ դատավորների ժամանակ, ոչ թագավորած շրջանում այդպես ճոխ զատիկ չէին արել։ Ինչ լավ թագավորը, լավն է, շատ լավն է, շատ օրինակելի է, բոլորս պիտի սովորենք տիրոջ հետ խոսող, տիրոջ խոսքին ունկնդրող, Աստծո գիրքը մեծարող, եւ մենակ ինքը չի ուզում տեղեկանա, հապա ուզում է բոլորը տեղյակ լինեն ու իրենց կյանքը ուղղեն Աստծո խոսքի համեմատ, Աստծո ճամփեքով քայլող։ Ինչ եղավ։ Նորից ու նոր կրկնում եմ, իր այս կյանքի սկզբունքը պատճառ եղավ, որ այդ ավերմունքը 13 տարի հետաձգվի Իսրայելի վրա։ Մեծ բան եղավ։ Եղել է մի արհավիրք, դու գոնե 13 ժամվա պատճառ լինես, որ չլինի։ Ցավալի օրեն պիտի ասենք ոչ։ Ինչու եմ ասում ցավալի, որովհետև դեռ այն ժամանակ շնորը չկար ու մարդիկ ինչ հերոսական կյանք էին ապրում։ Այսօր շնորը կա, մենք ինչ աղքատ ու խեղճ ենք ապրում, չքավոր, հա, կույր ու կարճատես, բայց մի կարևոր բան եղա, սա ուզում եմ անդրադառնալ։ Հիմա եթե մենք բացենք մնացորդած գրքի 35 գլխի 21-22 տները, կկարդանք, թե այս Հովսյան ինչի մեռավ, ինչ էր պատահել, այ մարդսախ, սալամատ, հա, կարծես թե ամեն բան էր, մնացորդած 35-ի 21-22-ը։ Դու որն ես կարդում։ Երկրորդ գիրք մնացորդած 35-րդ գլուխ 21-22։ Հա։ Բայց նա դեսպաններ ուղարկեց ասելով. «Ով Հուդայի թագավոր,
Ես քեզ հետ ինչ գործ ունեմ, ես այսօր քո դեմ չեմ, այլ ինձ հետ պատերազմող տան դեմ, Աստված ինձ հրամայել է, որ շուտապույտ վերջացնեմ, ինձ հետ եղող Աստծո գործի մի խառնվիր, որպեսի քեզ չկործանի, սական Հովսիայն դեմքը նրանից չշրջեց, այլ նրա հետ պատերազմելու համար ծպտվեց ու չլսեց Նեկովովի խոսքը, որ Աստծո բերանից էր ու գնաց Մակեդովի հովիտ պատերազմելու։ Նեկովովն ով էր, Եգիպտոսի թագավորը, չէ՞։ Եգիպտոսի թագավորը Ասորիստանի թագավորի հետ է ուզում կռվի։ Հուդան էստեղի սպար բան չունի, որովհետև արդեն եկել է Ասորեստանի զորքը, մտել է Իսրայել, մոտեցել է Հուդային, պատերազմելու է Եգիպտոսի դեմ։ Հիշում եք, չէ, եթե Եգիպտոսից հոժարանային Աստծուն չհակառակվեին, 11 օրվա ճանապարհ էր հորդանան անցնեին ու ժառանգեին այդ ավետյաց երկիրը։ Այս Նեկովովը, Եգիպտոսի թագավորը, որ տեսնում է Հուդայի թագավորն էլ այիչ է կռվի, դաշտ ասում է, խելսեք է, դուս դե ինչ գործ ունես, ես քո հետ պատերազմելու բան չունեմ, հավատա այս պատերազմը Աստծուց է իմ մեջ դրված, ես իմ թշնամու դեմ պիտի պատերազմեմ, դու կռվի դաշտից դուս արի, չի դուս գալիս, ասում է, իմ բերանով Աստված է քեզ խոսում, թող գնա, չի ասում է, կռվի դաշտ պիտի իջնե, կլնի այս կան Աստվածա վաղ, այս կան Աստծոն հնազան մարդը սխալվի, կլնի, միշտ հիշենք, եթե մական պարտեզում մեղքի բնությունը իրենց մեջ չունեցող Աթամն ու Եվան իրենց ազատ կամքի գործադրումով սխալ արեցին, արդեն մեղքի բնություն ունեցող մարդը չի անի, իհարկե կանի։ Եվ ինչու մենակ էս Հովսիա թագավորի լավ արարքներով չպրծանք։ Երբեմն ունենց գլուխ են գովում, հլը տեսեք ես ինչ լավն եմ, ես բարի եմ, ես սուտ չեմ ասում, չեմ գողանում, կարող ա չեմ էլ անում, գիտեք։ Բայց միթե դա գլուխ գովելու բանա, էդի մարդու բնական կյանքը պտի լինի, ոնց որ ասեմ, միթե ես սիրուն չեմ, երկու աչք ունեմ, քիթ ունեմ, բերան ունեմ, բոլորի ծիծաղը կգա, չէ, կասեք, էդ որ աչքը դու սարքեցիր, էդ երբ քիթը դու քո վրա դրեցիր, հա, նայեք ինչ գեղեցիկ ձեռներ ու ոտներ ունեմ, ինչը դու քո վրա դրեցիր, ոչ մի բանը, այդպես էլ բարությունները չի, որ դու քո վրա ես դրել, Աստված քեզ այդպես արարել է, դու կամովի ընգար, շնորով վերականգնվեց, այնպես որ բարի բաները մարդու համար շատ բնական բաներ պիտի լինեն, ոչ թե պարծենալու, հապա չարիքից հետ քաշվելը պիտի մեր ամենազգուշության վայրը լինի, ճիշտ է թե չէ, եւ այս ոնց ասեմ, գերագույն հնազանդ Աստվածապաշտ կերպարի սխալնել ենք քննարկում, եթե ինքը արել է, ես ու դու վստահ չլինենք, թե չենք անի, եթե ինքը կյանքով է հատուցել, ես ու դու վստահ լինենք, որ կյանքով չենք հատուցի, անհնար է, վստահ չլինենք, առավել հենց Իսրայելի, հենց Հուդայի պատմական փաստը, ասմա մեկ այն զայրույթը հետ չեմ պահելու, դու գերության եք կշվելու, եկեք հավատացյալ կոչվածներս, շատ զգուշ լինենք, չհասնենք մի տեղ, որ էլ հետադարձ չունենանք, շատ-շատ մարդիկ են մտածել իմ ու քո նման, ոչինչ, այսօր էլ կմեղանչեմ, վաղը լավ կապրեմ, մի օր այդ ոչինչը այլևս հետադարձի ճամփա չի թողել իրենց, դրա համար մեր պարտականությունն է, օր է օր
առաջ խաղացումը, օրը օր կյանքի փոփոխությունը, ինչու՞, եթե մենք ամեն օր չունենք առաջ խաղացում, եթե ամեն օր մեր կյանքից մի վատ բանը լավի չի փոխվում, շատ վախենանք, գուցե հավիտենապես կկորցնենք Աստծո արքայությունը։ Լավ հասկացեք, արքայությունը իմ ձեռքը տրված չի, ու փառք Աստծո, որ տրված չի, մեկ-մեկ ասում եմ, «Այ Աստված, բա որ տրված լներ, քանիսին է դռները կփակեինք, չէինք թողի սպառ մտնեին»։ Հավատացեք շատերին, ինչ լավ է տրված չի, բայց, մի մեծ բայց, Հիսուսը Գեցեմանիի պարտեզում շատ լուրջ պայքարի մեջ էր, այն աստյանի լարված, որ քրտինքի հետ արուն էր դուրս գալիս մարմնից, մինչև որ վճիռը մենակ քո կամքը լինի, հոգիս հոժարա, մարմինս տկարա, բայց քո կամքը լինի, այսօր իմ ու քո հերթնա, եթե այդ Հիսուսի մարմնի անդամներն ենք, շատ բաներում մեր հոգին գուցե հոժարա, մարմինը տկար, բայց արյուն քրտինք դուրս գալու չափ պատրաստ լինենք, քո կամքը լինի ասելու, որ ինչ անենք, հոր արքայությունը մտնենք։ Հիսուսը մեզ ասում է, մեկը ձեզ չխափի, ոչ մեկը առանց հոր կամքը կատարելու չի կարող իմ հոր արքայությունը մտնի, այնպես որ այս մեր փոքր աղոթատեղի փոքր աթոռները երբեք մեզ չեն օգնի, եթե ըստ պատշաճի Աստծո խոսքի ճշմարտության հիմքով մենք մեր կյանքերը չփոխենք։ Եվ գիտեք այն էլ որ դեպքում, որ Սուրբ Հոգի Աստվածը մեզ որբ ու անտեր չի թողնում, ով է հեջ անտերության զգացումով ապրե։ Երևի բոլորս էլ մեր կյանքում ինչ-որ պահեր փորձարել ենք, շատ ծանրա, գիտես, որ դու անտեր ես, մեկը չունես, ու հանկարծ այդ Աստված ասում է, ես քեզ անտեր չեմ թողնելու, ես միշտ քո կողքին եմ այդ շնորից բերելու, շնոր, որի մեջ կա զորություն, կա իշխանություն, կա մեղքին հաղթելու ամեն հնարավորությունները, կա սատանային հակառակ կանգնելու բոլոր զորությունները, ինչ անենք։ Եկեք այսօր վերջին աղոթքը ով կանի, թող բոլորիս անունից գահի առաջ կանգնի այն ամենասուրբ երկինքը երկիր արարող Աստծո գահի առաջ, ու մենք Սուրբ Հոգի Աստծոն պաղատենք, որ գա մեզ որբ չթողնի, որ ինչքան էլ բարեպաշտության մեջ առաջ գնանք հանկարծ Հովսեայի նման, այնպիսի մի սխալ չգործենք, որ կյանքով վճարենք, ու ապրենք ամենասուրբ երորդության, ամենասուրբ փառքի համար, ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։